Ասենք, որտեվ լիքը մարդ կա, ոնց որ ոնց որ թե մարդ չի գալիս ինձ առանձնապես ավելնարդ։ Ուրեմն հիմնական presentation-ը originally ուզում էի անել Elasticsearch-ի ու Kibana-ի մասին, Kibana-ն այդ հատուկ մեխանիզմը logger aggregate անելու, հետո իրանց analyze անելու, նայելու, հետազոտելու համար, բայց այս Elasticsearch-ի presentation-ը սարքելու ընթացքում հասկացա, որ Kibana-ն հաստատ չեմ հասցնի անեն։ Մակրանյումերի instance թված, դրա համար Kibana-ը այսօր principi չենք անում, էլի, ու խոսալու ենք principi մենակ Elasticsearch-ի մասին, նրա մասին, թե ոնց են իրան օգտագործում, ինչի է ինքը вообще ստեղծվել ու ոնց է ինքը աշխատում, էլի։ Okay. Ուրեմն նա Երևանդա, շատ ուրախ եմ։ Աշխատում եմ SFL-ում ու ոչ ճիշտ նա չեմ հիշում, կամ 3 կամ 4 տարի Elasticsearch-ը փորձում, ապահովության համար գրել եմ 3։ Այս ուրեմն շնորհակալության սլայդը, որը որ ինչ որ տարօրինակ անունով, ինչ որ Պերսին անունով ինչ որ մարդ է, որի պրեզենտացիայից ես լիքը սլայդ գողացել եմ այս պրեզենտացիան սարքելու համար։ Իրա պրեզենտացիան կարա գտնեք, ինքը կոչվում է Introduction to Elasticsearch /Sharem կա, բայց իրա պրեզենտեյշնը մի 2 տարվա հնության է, էլի, ավելի հին վերսիայի համար է ու ինչ որ բաներ այնտեղ պակաս է գրած ու սխալ է գրած ու եւալն եւալն։ Ինչ fork եմ արել, exactly։ Ես իր presentation-ը fork եմ արել։ Հայկը ստացվել։ Ինչ, ինչը։ Համազգանուն տեղը։ Հա, իրոք որ, հա։ Բայց այտենց էր գնաց իր մոտ, ես մեղավոր չեմ։ Okay, ուրեմն հիմա անցնենք բուն գործին։ Պատկերացնենք, որ մենք ունենք CRM համակարգ։ Իմիջալոց հա, կներեք, մինչև այս ամեն ինչը ես փոքր հարցում պետք անեի։ Ուրեմն առաջին հարց, Eventbrite-ով ովա գրանցվել, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Eventbrite-ով Barcamp-ի մասնակցության համար ովքեր են գրանցվել, ձեռք բարձրացնել։ Okay, երևի գծը 70%։ Okay, իսկ ովքեր են անցել registration application-ով Eventbrite-ի իրանց գրանցված QR կոդով։ Երևի մի, հա, երևի մի 50%, հա, երևի։ Okay. Okay, շատ շնորհակալություն, ես պրոստո մեզ պետք է։ Հա, ես մեզ պրոստը պետք էր, որպեսզի հասկանանք, թե event-ի attendance-ը ոնց է եղել ու քանի հոգի է եկել, էլի։ Так, հա, ուրեմն շարունակենք։ Պատկերացնենք, որ մենք ունենք CRM, ով գիտի CRM-ը ինչա։ Շատերը գիտեն, օքեյ, ու նրանց համար, ովքեր որ չգիտեն, թե CRM-ը ինչ է։ CRM-ը այդ customer relationship management համակարգ է։ Ինքը usually sense ինչ որ բան է, ինքը ինչ որ բարձ համակարգ է, որտեղ կարելի ավելացնել, կոպիտ ասած, շատ բարդ address book-ա ինքը, էլ իրա մեջ կարելի է լիքը հասցեներ ավելացնել, լիքը ինչ-որ customer-ներ ավելացնել եւ այլ եւ այլ։ Առանձնահատկությունը համարյա բոլոր CRM-ների այն է, որ իրանց այդ հասցեները, customer contact-ների detail-ները եւ այլ, իրանք ահավոր շատ դաշտեր են իրանց մեջ պարունակում, էլ։ Օրինակ, համար է CRM համակարգը, որը գրվել է SFL-ում, իր անունն է Bluing, ու այս screen-ի վրա մոտ 30 հատ դաշտ կա։ Այս address-ի ֆորմանն է իր, էլի։ Այստեղ 30 հատ դաշտ կա։ Եթե մենք իրականում ավելի շատ այս տակի button-ները սխմենք, կարող է պատահի մինչև 90-100 դաշտ մի հատ կոնտակտի համար ունենանք, էլի։ Այնտեղ ինչ ասես, կարելի է լրացնել իր բանկային տվյալներ, որտեղ ապրում, որտեղ աշխատում, Կինովա, Ամուսինովա եւ այլ եւ այլն, էլի։ Հիմա պատկերացնենք, որ մենք սենց համակարգ ունենք, ու մենք պետքա անել իր մեջ search։ Այդ ինչա ստացվում։ Ուրեմն, երբ որ ես ասում search, ոչ թե պատկերացրեք այն քարթու են ֆիլտրները, որ դուք հիմնականում տեսնում եք տարբեր տեղեր, այլ պատկերացրեք սենց full twin, սենց լավ աշխատող ձեր երազած search-ը պատկերացրեք, էլ։ Ուրեմն այդ search-ը ինչ պետք է անի։ Այդ search-ը պետք է բոլոր դաշտերի վրով կարանա search անի։ Այդ up to 100 դաշտ ֆակտիկսկի ունենք, այն կոնկրետ screenshot-ի վրա 30 հատ field ունենք։ Այդ բոլոր 30 հատ field-երով ինքը պետք է կարանա search անի։ Դրանից բացի որոշները այդ ֆիլդերից, որոնք որ այնտեղ կային, որոշները իրական շատ բարդ ինչ որ entity-ներ են, օրինակ համար հասցե։ Հասցեն իր մեջ պարունակում է փողոցի անուն, շենքի համար, բնակարանի համար, կարող ապատայ district-ի անուն, կարող ապատայ նահանգի անուն, քաղաքի անուն, երկրի անուն։ Այսինքն ինքը իրանով ահագին բարդ entity է, էլի։ Ու կոպիտ ասած իր մեջ search անելու համար կակ մինիմում դուք պետքա, եթե SQL-ի մասն է օգտակ խոսքը գնում, պետքա like օգտագործեք, էլի, որտեղ ուրիշ ձև դուք իր մեջ search չեք կարող, հավասարով չեք կարող իր մեջ search անեք։ Ուրեմն պետքա փաստորեն այդ բաների մեջ search անել։ Դրանից բացի կան ուրիշ ինչ-որ complex entity-ներ, որոնք որ հասցեի նման հեշտ չեն կտրվում։ Օրինակ, համար դա կարող ալնի պրոստը details-ի comment-ը, որը որ CRM-ի աշխատողը պրոստը գրելա, որ օրինակ, համար այս
շատ անճոռնի գյադա է, խնդրում իրան կոնտակտ մի արեք, օրինակի համար, այդ ձևի կոմենտ կարող ալնի գրած, ու այդ կոմենտ արդեն, այդ կոմենտի մեջ սերչ անելու համար, ձեզ պետք է, որ արդեն ձեր սերչի համակարգը լեզու հասկանա, որպեսզի իրան կոպիտ ասած փարսանի, որտեվ օրինակի ռուսերենի մասին խոսալու դեպքում, отвратительный, отвратительная, պետք է մեկը отвратительный սերչ անելուց, պետք է отвратительная-ն գտնվի, էլի, որը որ արդեն փաստորեն լեզու սպեցիֆիկ ինչ-որ մոմենտ է, էլի, ու պետք է ինչ-որ հարմար ինտերֆեյս վերջապես այդ ամեն ինչում սերչ անելու համար լինի, որովհետև եթե դուք ցարկեք նույն ձևի սերչ ինտերֆեյս ոնց այդ ֆորման էր 30 հատ դաշտով, դա 100 տարի ինքը ոչ մեկի պետք չի, էլի, օքեյ, ինչ անենք, առաջարկություններ, սաղ լցնենք մի հատ դաշտի մեջ, բազայի մեջ, ու լայքով սրճտանք, օքեյ, առաջարկ, ուրիշ, բայց եթե ինտերնալ համակարգա, ուրիշ առաջարկություններ, ունենք, չէ, երկարա, 100 հատ դաշտ կա, պետք է այդ 100 դաշտի մեջ ինչ-որ ձև սրճ անել, այդ 100 դաշտերից որոշները մեծ տեքստեր են։ Բնականաբար, բայց ասած վալանտյորես, բա ու ինչ օքեյ, սոլոր կարանք օգտագործենք, ինքը իրական ալտերնատիվա է ու կոնկուրենտ է Elastic Search-ի մեջ, դրա համար իրան պետք չի որպես, չէ, հա, չէ, ուրեմն իրականում, ասենք ասեմ, տրադիցիոն մոտեցումներով եթե խոսանք, դու մենք իրոք պետք է վերցնենք կամ լցնենք դաս ամեն ինչը մի հատ դաշտի մեջ ու լայք անենք, բայց այդ գեմարոյ անենց, որ ասելու չի, կամ կարանք ավելի ինչ-որ advanced-ից վրաշատներ անենք, այդ ավելի advanced-ից վրաշատները կոչվում են full text index-ներ, տրադիցիոն ռելացիոն բազաներում, ուրեմն full text index ով է լսել, օքեյ, ուրեմն full text index-ը նրանց համար, ովքեր որ չեն լսել, ես իմիջիալոց ինտերվյու անելուց սենց հարցերը տալիս եմ, տակ շտո կարակ գնակ սովորեք, եթե ինչ-որ մեկը գալու է ինտերվյու, օքեյ, չէ, ուրեմն, ինչեր են full text index-ները, full text index-ները այդ ինենց բաներ են, որոնք որ ռելացիոն բազաներում համարյա բոլորում կան, MySQL-ը ունի, Oracle-ը ունի, MS-SQL-ը ունի և այլ Postgre-ն ունին, ինչերենք ինչի համար են, իրանք large text body-ների մեջ search անելու համար index-ներ են, կոպիտ ասաց ինքի ինչ անում, եթե հասարակ index-ը, եթե ինչ-որ մեկը գիտիք, ըլնում ա կամ hash index կամ B-tree index, դո full text index-ը ինքը dictionary ա, ինքը կողքից բառարանը հավաքում բառերի ու այդ բառերի վրա հիմնվելով ինքը սկսում է մանգալ ինչ-որ table-ների մեջ, ուրեմն ինչի են իրանք վատ բաներ, ու համարյա երբեք սենց ասեմ full text index-ի օգտագործումը արդարացված չի ու ավել լավա ինչ-որ ուրիշ ծրագրային լուծում օգտագործել full text, ինչ Երևան ջան, այսինքն եթե դու մեզ նախատասում ես բազայում, ինքը նախատասում բոլոր բառերը վերցնում ես արքա dictionary-ի, հա, ինքը այդ բառերը կտրտում ես արքումը առանձին ու այդ ժամանակ պետք չի ամեն ինչը լցնել միտեղ ու սարքել իրանց վրա լայք, էլի, որտեվ այդ լայքը ահավոր դանդաղ աշխատելու ու դուք իրան չեք կարող ոչ մի ձև օպտիմայզանեք, էլի, հա, հա, բացի դրանից ինքը ինչ-որ լեզուների support ունի built-in, այսինքն կոպ, հա, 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 full text index-ները ի՞նչն է կոպիտ ասած, ինչ-որ լեզուների support ունեն ու ինչ-որ կոնկրետ idiom-ներ են parse-անում, ինչ-որ կոնկրետ synonym-ներ են parse-անում եւ այլ եւ այլն, բայց այն որ ասում քակ ինչ մա, քակ նրանում է, որ իրանց համարյա կոնֆիգուր անել հնարավոր չի, իրանք out of the box գալիս են ընենց ոնց որ բազան իրան դիզայնը արել, ու դուք կոպիտ ասած, երբ որ որոշում եք ընդունում, որ ես օգտագործում եմ full text index, այդ ոնց որ ամուսնական կոնտրակտ կնքեք ու զավասկված եք իր վրա երկար ժամանակ, որովհետև իրան փոխել դուք դրանից հետո չեք կարա, տենց բաները չեմ համատակ, դա գրեմ, հիմա ստեղ տակը օրինակ, եթե մենք ինչ-որ դաշտերի համար, ինչ-որ large bodies of text եթե ունենք այդ մեր table-ի հետ մեջ, եթե մենք ինչ-որ դաշտերի համար full text index-ներ օգտագործենք, ու մնացած դաշտերը հասարակ հավասարով select-ներ անենք կոպիտ ասած, այդ ժամանակ մենք ստանում ենք մոտորապես այս ձևի query, այդ մեր address-ի table-ի վրա, էլի, այսինքն մենք ինչ-որ դաշտեր ունենք, որոնք որ ինչ-որ տրադիցիոն ձևերով բան ենք անում, ու full text index-ով match ենք անում այդ մեծ տեքստերը, էլի, հիմա ամեն ինչը բարթանում է, հիմա մեր CRM-ի մեջ բացի հասցեից կա ենթադրենք company, էլ ինչիական բոլոր CRM-ներում բացի հասցեից կա նաև organization կամ company, էլ ու այդ company-ն է լիքը դաշտեր իրա հետ կապված ունի,
ու բնականաբար search անելուց դուք պետք է փաստորեն համ այդ ձեր address-ի են լիքը դաշտերը ցույց տաք, համ company-ի լիքը դաշտերը ցույց տաք։ Ու եթե մենք վերցնում ենք այդ մեր օգտագործած full text approach-ով փորձում ենք այտենց search անենք այդ ամեն ինչի մեջ, փաստորեն մենք երկու հատ table ենք ունենում, մենք այդտեղ մի հատ join ենք անում այդ երկու table-ները իրար, ու սկսում ենք այդ ամեն table-ի վրա առանձին-առանձին գրել այս դաշտերը, գրել թե ով որ ինչ անում, ու առանձին-առանձին full text index-ներ ենք անում ամեն table-ի վրա։ Ով կարա ասի ինչի է սա ահավոր լուծում։ Մեկ ահավոր լուծումա։ Հա, բայց այդ ժամանակ ինչի է այդ ավելի թեթև լուծում։ Էլի հարց, ինչի է դա։ Ինչ։ Որտեվ joiner չունեմ, հա, բայց իրական joiner-ի մոմենտը ստեղ ինչու՞ է, ինչի է ահավոր joiner-ի մոմենտը, որովհետև իրականում index-ը արինք բանալու։ Հա, exactly, որտեվ այս joiner-ի պատճառով ու նրա պատճառով, որ իրական մեզ query originator-ը, այսինքն այն մարդը, ով այս query-ն build-ը անում ու ստեղծում է, իրական ոչ թե ձեր ծրագիրն, այլ user-ն է, որովհետև ինքն է ընտրում, թե որ դաշտերի վրով ինքը search անի։ Իր ըստ իր ընտրածի է ստեղ լինելու այս կալոնկաների ցուցակը։ Ոչ թե դուք եք pre-program անում, թե խոսքի այս query-ն անելուց միշտ ABC column-ները օգտագործի, այլ user interface-ից ընտրում է, ինքը մի դեպքում կարող է AB column-ը լինի, մի դեպքում BC column-ը լինի, մյուս դեպքում մենակ D column-ը լինի, էլի։ Ու նրա պատճառով, որ user-ն է decide անում, թե ոնց այս query-ն պետք է աշխատի, իրան performance optimization անել հնարավոր չի, կարելի ասել։ Հա։ Պետք է բոլոր հնարավոր այդ user-ի select արած combination-ներով column-ների index-ներ ցարքեք, այտենց բան որ անեք, ձեր DB-ն կտարակի։ Մի քիչ շատ տվյալ ունենալու դեպքում։ Դրա պատճառով սա ահավոր լուծում է։ Դրանից բացի, ուրեմն ասենք գրածա որ full text index-ները շատ վատն են, իրական իրանք իրոք վատն են։ Դրանից բացի ուրեմն ինքը ստացվում է այդ ձեր մեխանիզմը, որով որ դուք query եք անում, ստացվում է շատ hard to program, շատ բարդ է իր հետ ելնում աշխատել, որովհետև դուք ունենում եք մեծ SQL-ի generation, ամենայն հավանականությամբ դուք ոչ մի normal framework չեք կարող օգտագործել, եթե օրինակ Java-ով project-ը Hibernate-ի հետ կարող է պատահի ինչ-որ խնդիրներ առաջանան ու դուք իհարկե ստիպված Hibernate-ի օգտագործեք, native query-ներ օգտագործեք, այդ ժամանակ ձեր unit testing-ը կտարակի, integration testing չեք կարողնա դրա վրա կարող պատայանեք, եթե իրական բազայի հետ չեք անում integration testing, եւ այլն։ Մյուսով Gemaro-ի բունա դարձում է ամեն ինչը։ Ահա։ Մեկ էլ որ ասում, what performance է SQL բազաների մոտ եւ այլն, եւ այլն, այդ չի նշանակում, որ ես вообще SQL բազաների դեմ եմ, էլի։ Մենք գործտեղ ունենք SQL բազա, որը որ մի տերաբայտ ուրեմն տվյալ ունի մեջը, ու ինքը չխնաղ աշխատումը ոչ մի բանով մենք իրան չենք կարող փոխարինենք, էլի։ Չենք կարող վերցնենք դրանք MongoDB, որովհետև մեզ transaction-ների support-ը օրինակ համար պետք էլի։ Ու SQL բազաները այդ կոպիտ ասած հրաշքը, որը ես շատ սիրում եմ, էլի, բայց կոնկրետ այս դեպքի համար իրանք unacceptable what performance ունեն։ Okay։ Այո։ Այո, դի Oracle դնենք։ Իսկ Oracle դնելու համար, չգիտեմ, admin-ներ ունենք, իրանք դες կհաշվեն, թե մոտավորած price quote-ը ինչքան է ստացվում։ Ամենայն հավանականությամբ 100 000 դոլարից ավել ալնելու։ Հա, միլիոնների դեպքում։ Բայց հարաբերությունը 1,500,000-ի կարծամ կոնտրակտ ունի իրանց հետ։ Ու դրանից բացի, եթե մենք SQL-ով էս ամեն ինչ անենք, դուք այս ձևի search interface երբեք չեք ստանա։ Ձև չկա, ասենց search interface դուք ստանաք, էլի։ Okay, գնացինք դալս։ Okay, ուրեմն փաստորեն ինչ ստացվեց։ Փաստորեն ստացվեց, որ մենք ունենք database-եր, որոնք որ այն բաներն են, որոնք որ մենք գիտենք, դա relational database-երն են, ու իրանք ցած այս ցուցակը ամբողջական չէ, պրոստը ես ընդ մի քիչ նստեցի, մի 5 րոպե մտածեցի, այս ցուցակը գրեցի։ Ուրեմն իրանք ինչ որ բաներ ունեն, որոնք որ մենք 100 տարի պետք չեն search անելուց։ Ու ինչ որ ինչ որ բաներ չունեն, որոնք մենք 100 տարի պետք են search անելուց, էլի։ Օրինակ համար data model-ը իրանք մեջ բարելը foreign key-երի, իրանք այդ idioma-ները, constraint-ների իրանք idioma-ները, որոնք որ իրանք ունեն, մեզ պետք չեն search անելուց։ Մենք չենք ուզում այդ ձևի տվյալների մեջ search անենք, ու մենք հենա օրինակ Ruby-ը առաջարկում է վերցնենք ամեն ինչը, վերցնենք, միտեղ լցնենք, ու այդ միտեղի վրա search անենք, որովհետև այդ ձևի մենք որոշակի performance շահույթ կունենանք, էլի։ Մեզ փաստորեն սա պետք չի, մեզ transactional support էլի 100 տարի տեղ պետք չի։ Տրիգերներ եւ այլն, որ սա բազաները այսօրվա դրությամբ մոդեռն ունեն, էլի պետք չեն մեզ 100 տարի։ Ու իրականում բազաները դա առաջին հերթին տվյալների store-ն է, այսինքն ինչ որ տեղա, որտեղ որ մենք տվյալներ ենք դնում, ու ինչ որ տեղից, որտեղ մենք տվյալներ ենք կարդում։ Search engine-ում մեզ այդպես բան պետք չի։
մենք այդտեղ մենակ տվյալներ դնում ենք ու տվյալներ search ենք անում, մենք երբեք իրանց կոնկրետ իմանալով թե ինչ ենք ուզում, get չենք անում search engine-ից, մենք միշտ իրա մեջ search ենք անում։ Ու ուրեմն search engine-ը ինչ էր պետք է ունենա, մարդավարի language recognition պետք է ունենա, որը որ մենք պետք է կարողանանք configure անենք, որովհետև Oracle-ը օրինակ որ դժվար հայերենի support ունենա, չգիտեմ ժո որը Oracle-ի մածող կասեն, բայց մենք օրինակ համար եթե հայերեն site support site ենք սարքում, դա պետք է փաստորեն հայերենի parsing-ը մեջը ավելացնենք, որ հայերենի parsing-ը մեջը աշխատի, էլի։ Flexible search ենք պետք է ունենանք, այսինքն ոնց ուզենանք պետք է հեշտ կարողանանք իրա մեջ search անենք, ու եթե մեր application-ում ինչ-որ բաներ փոխվեցին, չպետք է գնանք ու revolution անենք մեր բազայի մեջ, էլի, տվյալների։ Իսկ SQL-ի դեպքում մենք այդ revolution-ը ստիպված ենք ելնելու անել, որովհետև եթե օրինակ այն full text index դնեցինք, մենք այդ full text-ը index-ը պետք է հանենք, որ իրան փոխենք։ Իսկ production system-ում, եթե չգիտեմ, պատկերացնում եք, թե չէ այդ index հանել ու դնելը ինչա կատարում, կարող է պատահի site-ը 2-3 ժամով փակեք, էլի, դրա խաթը։ Իրական երկուսի մասն էլ խոսքը գնում է։ Երկուսի մասն էլ խոսքը գնում է։ Պրոստը usually, երբ որ մենք search ենք անում, մեր մոտ ինքը լինում է համ ինչ որ չափով structured, համ ինչ որ չափով text։ Այսինքն mixed type-ը լավ։ Հա։ Okay, ուրեմն մեզ ինչ որ կենթանի է պետք, որը որ search engine-ն է կոչվում։ Իրական այդ search engine-ը կոչվող կենթանները իրանք ինչ որ կոնկրետ defined guideline-ներ ունեցող, ինչ որ option-ներ ունեցող ու feature-ներ ունեցող ինչ որ բաներ են։ Իրանք ուրեմն efficient indexing ունեն, այսինքն մենք իրանց մեջ efficiently կարող ենք անդադ նոր տվյալներ ավելացնենք, խոսքը չի գնում տվյալներ կարդալու մասին, օպերատիվ ունիմանը էլ։ Սաղ ավելացրած տվյալների, սաղ դաշտերի վրա պետք է կարողանանք լավ effective search-ը կարողանանք անենք։ Այս մանրամասն սրանից հետո կարող դառնամ, թե սրանք ինչեր են, սրանք search engine-երին բնորոշ ինչ-որ բաներ են։ Location-ների support պետք է ունենանք, որովհետև համարյա միշտ այսօրվա դրությամբ այս location aware մեր մոտ century-ը հիմա սկսում, որտեղ ամեն ինչը location-ների հետ կապված ալում։ Երբ որ ես հաց եմ մանգալիս, ինքը ինձ ոչ թե պետք է բերի bulletin-ի, որը New York-ում է, այլ bulletin-ի, որը որ Երևանում է։ Data-ի հետ support պետք է ունենա, ու շատ կարևոր բան relevant scoring պետք է ունենա, պետք է search engine-ը հասկանա, թե ինչքանով է իր բերած result-ը բռնում նրա հետ, ինչ որ ես ուզել եմ։ Այդ են բանը, որը որ SQL բազաները principle չեն անում, full text index-ները դա ունեն, բայց too bad extent է, էլի, չեմ կարող configure անեմ, չեմ կարող անենց խաղամ հետո ոնց պետք է։ Հա, իհարկե։ Ուրեմն հիմա հատիկ-հատիկ անցնենք այն կետիկներով վրա, ուրեմն tokenizing-ը ի՞նչ է։ Tokenizing-ը դա նա, որ երբ որ մենք ունենք ինչ-որ text մեծ քանակությամբ, մենք պետք է այդ text-ը կարողանանք ճիշտ բաժանենք բարերի կամ ճիշտ բաժանենք ինչ որ կտորների, որոնցով հետո հնարավոր է search անել, էլի։ Երևի մտածում եք, խոսքի անգլերենի դեպքում տենց խնդիր չկա, էլի, խոսքի problem-ներով կտրտեմ, գծիկներով կտրտեմ, թեմա չկա, էլի, բայց չինարենի դեպքում տենց խնդիր կա, որտեղ ընդև problem չկա։ Ու լուրջ խնդիր է կտրտել, էլի։ Դրանց բացի ինչ-որ կոնկրետ էլեմենտներ կան, որոնք որ կտրտելուց մեզ էլի ինչ-որ custom logic-ա է պետք։ Օրինակ, այն URL-ները կտրտելուց, email-ները կտրտելուց, domain name-ը անտեղ առանցին գնում, username-ը գնում, շնիկով է պետք կտրտել եւ այլն էլ։ Այդ ամեն ինչ ինքը պետքա կարողանա անի։ Ինչ է SQL բազայի դեպքում դուք զերով էիք անելու, էլի, ու չգիտեմ ոնց էիք անելու, որովհետեւ հետո կոդը երևի նայելու էին ու վախենալու էին, էլի։ Հա, լիքը լեզուների համար out of the box elastic-ի մեջ tokenizer-ներ կան։ Stemming-ը ի՞նչ է։ Stemming-ը այն է, որ կտրտելուց հետո, երբ որ մենք ստացանք առանձին բարեր, պետք է այդ բարերն էլ կտրտել ու ստանալ բարառմատները։ Ինչի՞, որովհետև անգլերենում օրինակ fishing, fished, fish ու fisher-ը նույն բարառմատը ունի։ Ու ես fish search անելուց պետք է այս ամեն ինչը կարողանամ ստանամ։ Եթե վերնագրի մեջ այս սրանցից որևէ մեկը կա, ես fish search անելուց պետքա դա կարողանամ ստանամ։ SQL բազայով դու դա չի կարողանալու անել։ Էլի full text index, բայց քիչ configurable-ը։ Ինչ է իր ասում։ Հա, fisher search անելուց դու fishing-ը պետքա ստանաս։ Չէ, ես աստավնոյ դեպքն է, այս բարերից ցանկացածը search անելուց դուք պետքա ստանաք մնացած իրանց։ Չէ, նույն բարարմատն է, նույն բանի հետ է կապված ինքը։ Այո, այո, այո։ Ատենց պետք է անենք, էլի։ Հետո օրինակ այն սինոնիմներ կան։
օրինակ better-ը նույնն է ինչ good-ն է, էլի ես կարող ապատայ better searching մանգամ, ինքը ինձ բերի good searching, էլի։ Էլի, այտենց բանա, որը որ ես պետքա կարանամ գտնեմ։ Ու դա անելու լիքը տարբեր իզվրաշոն ձևեր կան, lookup table-ներ կան, որտեղ գրածա better-ը, հավասարա good-ը եւ այլն եւ այլն։ Կան ուրեմն language specific prefix-ներ, suffix-ներ կտրելու մեթոդներ, ինչ։ Հա, այդ դա արդեն language specific-ա էլ։ Ոստասա որ փաստորեն stammer-ները, իրանք ամեն լեզվի համար իրա հատուկ stammer-ը կա, էլի, որը որ այդ մենակ այդ լեզվի համար է աշխատում։ Ինչու՞ ես կարող վերցես անգլերեն stammer-ը հայերենի վրա կիրառես։ Ես ունեմ որ սինոնիմ առաջացած նոր օրինակ, հայերենի օրինակ մին բառը այդ տարբեր հատվածներ ունենա։ Այդ դեպքում ոնց է դենդոլինը։ Չի, Fisher-ը մարդա, շախմատիստա ու։ Իսկ խոսալուց ո՞նց ենք այդ հասկանում, որտեղ դեպքը խաբում ենք։ Սենց ասեմ, էլի Google-ը այսօրվա դրությամբ այդ ձեր ասած խնդիրը չի լուծում։ Չէ, եթե մենակ այդ բառը սրճանեք, չի լուծի։ Դուք հետը ինչ որ ուրիշ բան էլ պետքա սրճանեք, որ այդ ուրիշ բանն էլ որ սրճանեք, ինքը արդեն կոնտեքստով կգտնի ու կբերի, էլի։ Դե փաստորեն դուք այդ ժամանակ պրոստը երկու բառով եք սրճանում։ Հա, ուղղակի երևի այդ երկու բառը մենակ է։ Հա, այո։ Հա, կարակ տենց բաներ սեթափանեք, բայց դա եկեք վերջում էլի։ Okay, filtering-ը դա որ լիքը լեզուներում, լիքը ինչ որ մասնիկներ կան եւ այլն, որոնք որ իրականում լրիվ irrelevant են։ Օրինակ համար a մասնիկը անգլերենում a car օրինակ համար։ Իրան պետքա ի՞նչ։ Հա, իրան պետքա կտրել ու հանել, էլի։ Այդ բաները search-ի վրա վատ են առանձնանում, դանդաղացնում են, մեր բազան clutter են անում։ Մենք զերա դալիս իրանց պրոստը կտրել հանել ու մոռանալ իրանց մասին։ Էլի configurable-ը ոնց ուզեք կարակ անեք, կարակ դաժե մի քանի վերսիա պահեք։ Օրինակի համար կարակ էլաստիկում վերցնեք, պահեք մի հատիկ տեքստի վերսիա, որը որ հենց точно ինենց է գրած, ոնց որ user-ը իրան գրել է։ Օրինակի համար կինոյի անուն կարող ալնի, խոսքի այնտեղ the big bang-ը ենթադրենք, դեն կտրած չլինի, ու դրանից բացի մի հատիկ էլ իրան կտրտած պահեք, ոնտեղ կլինի պրոստը առանց the big bang։ Ու ոնց էլ գտնի, եթե exact լրիվ գրելա ձևով համընկնի, այդ ժամանակ իր relevance-ը կարակ դնեք ավելի բարձր, եթե ինքը իրան stammer-ով ու filter-ով անցած վարիանտով է իրան գտնում, կարակ իր relevance-ը դնեք ավելի ցածր ու երկու result-ն էլ ձեր մոտ կերևան, էլի։ Էլի սա search engine-ի լուրջ feature-ը։ Տարասխալներին այդ դրան ավելի ուշ։ Okay, location awareness-ը ուրեմն իրականում SQL բազաների մեջ այսօրվա դրությամբ հիմնականում կա, խոսքի MySQL-ում կա special index-ներ, special index-ներ, Mongo-ում հաստատ կլինի, Oracle-ում էլ հաստատ կլինի։ Ուրեմն, բայց մեր search engine-ը էլի սրա support պետք է ունենա, ինչի support պետք է ունենա։ Օրինակ, այն radius-ով search պետք կարողանաս անես, պետք կարողանաս ինչ որ ուղանկյունի մեջ search կարողանաս անես, ու ամենաիզվրաշան վարիանտը պետք կարողանաս օրինակ երկրի մեջ search անես geographical։ Այդ ժամանակ փաստորեն դու պետք է այդ երկրի polygon-ը ունենաս մի հատ առանձին, ու այդ polygon-ով կարողանաս geographic search անես, էլի։ Այս ամեն ինչը պետք է support ունենա ու սրա հետ կապված էլի պետք է relevance scoring ունենա։ Ինչքան մոտիկ է, այդքան ավելի բարձր պետք է երևա result-ների մեջ։ Ես ուրեմն այս դրամասին principle ամեն ինչ խոսացի, որ geospatial image out of the box-ի շատ դալիս, ասենք քարակտեր կան, խոշոր։ Թե մենակ երկինը։ Չէ, configure պետք է անես։ Հա, երկինը։ Հա, դու պետք է անես։ Okay։ Այդ դու պետք է անես, էլի։ Okay, ուրեմն ոյ քորը։ Լրիվ ինտիմ միջավայր դարավ։ Так։ Օրինակներ օրինակ եմ search անելու։ Օրինակներ, ինչ որ օրինակներ, օրինակի համար, ինչ որ մի քանի հատ թերմով եք ման գալիս, ու այդ թերմերից մեկը շատ ավելի կարևոր է, քան թե մնացածը։ Google-ի դեպքում օրինակներ դիմացից ցենց պլյուսիկ կարակ դնեք, ու ինքը ասում է, որ այս թերմը անպայման պետք է ալնի search result-ների մեջ, մնացածը optional են, կոպիտ ասած, էլի։ Կարակ ցենց հետը խաղակ, էլի, այսինքն ինչ որ թերմերին ավելի բարձր relevance պետք է կարանակ դնեք, քան թե մնացածին եւ այլն եւ այլն, էլի։ Կարակ օրինակի համար geomatching-ը դնեք ավելի որ կարևոր է ձեր համար geomatching-ը, քան թե թերմերով ձեր search-ը եւ այլն եւ այլն, էլի։ Ինչ է դա ամեն ինչ անում։ Բացի դե elastic search-ից բնականաբար։ Ուզում եք ասենք server-ը մեծ մնա չկտրեցնի։ Իրականում լուսնա, ով ասաց լուսնա։ Այսինքն
Հա։ Իրականում Apache Lucene, Apache Lucene-ը այդ միած soft։ Իրականում հա, օբյեկտիվորեն լինե, օբյեկտիվ լինենք, այս, ցենց ասեմ, բարձր quality-ով, այս բոլոր դրված խնդիրները այսօրվա դրությամբ լուծումը մենակ Apache Lucene-ն է։ Apache Lucene-ը մի հատ հին բան է, որ 1999 թվականում առաջին անգամ ռիլիզ է եղել։ Ինքը գրած է Java-յով, նրանց ովքեր որ Java չեն սիրում, կներեք։ Ինքը Հա, ինքը պրոստը պորտարած։ Դա նորմալ է, Hibernate-ն էլ են պորտանում եւ այլ եւ այլ, այդ ուրիշ topic-ը է, էլի։ Կարևոր է Google-ը։ Ես ցենց ասեմ, ես ոչ confirm տվյալներին, եթե սուտ ասեմ, ուրեմն ինձ տպել չկա։ Եթե չեմ սխալվում, Google-ը տակից ժամանակին օգտագործել է Lucene-ը։ Հա, բայց ցենց ասեմ, ես դաժե չեմ զարմանա, եթե բարձի որ իրենք ինչ որ heavily modified Lucene-ի ինչ որ վերսիա մինչև հիմա տակից ունեն ինչ որ տեղ նստած։ Հա։ Հա։ Շատ իրանը հա, մարդով ստեղծել է open source հալուկը ու Apache Foundation-ի տնօրեն։ Okay, ուրեմն մի խոսքով Lucene-ը դա ի՞նչ է, դա ուրեմն open source բան է, գրադարան է, որը որ Apache license-ի տակ է վաճառ ներկայացվում կոպիտ ասած ու մենեջեր արվում Apache կողմից, Apache Foundation-ի կողմից։ Ինքը heavily շատ actively բանա maintain-ն արվում, ոչ միայն շատ active release-ներ կան եւ այլն եւ այլն։ 99 թվականին է գրած ու Java-ով է գրած։ Հիմա իրան ինչի՞ իրան չօգտագործել։ Ուրեմն ինչի՞ իրան չօգտագործել։ Ուրեմն առաջինը ինքը library է, ինքը database չի կոպիտ ասած, էլի։ Այսինքն դուք ինչ եք անում, դուք իրան ավելացնում եք ձեր ծրագրին, այդ ձեր ծրագիրը ինչ որ ենթադրենք, եթե ինքը web application է, ինքը պիտի իրան ասեք կոպիտ ասած, այ ես քեզ այս library-ն աշխատ ավելացրեցի ու այս library-ն խոսքի այս folder-ն եմ տալիս, որ ինքը այդ folder-ի մեջ իր գործերը անի։ Իրան բարդ է configure անել ու use անել, ինքը այնպես շատ easy to use ինչ որ library չի, ինքը ահագին complex է։ Հնարավոր չի, քանի որ ինքը library է, հնարավոր չի մի քանի օրինակյալ, եթե դուք մի քանի հատիկ front-end server ունեք կամ մի քանի հատիկ application ունեք, որոնք որ պետք է աշխատեն մի հատ index-ի հետ, հնարավոր չի իրան տենց configure անել, որ մի քանի տեղից մի հատ index-ի հետ աշխատի։ Դուք ամենտեղ առանձին index պետք է build անեք, էլ։ Ինքը ոչ մի ձև չի լուծում ձեր availability ու reliability խնդիրները, այսինքն եթե index-ի file-ը հանկարծ ինչ որտեղ corrupt եղավ կամ hard disk-ի failure ինչ որտեղ ունեցած, всё, աշխարհի վերջն է։ Ու եթե ձեզ պետք է օրինակի համար որ ավելի շատ input output-ը ձեր database-ը Lucene-ի support անի, դուք ձև չունեք բացի ավելի թույն ինչ որ hardware դնելուց։ Ու ինքը ոչ մի ձև scale չի լինում ընդհանրապես։ Ահա, հիմա ուրեմն Elasticsearch-ը։ Elasticsearch-ը իրենքը իրականում էլի open source-ը լրիվ, իր source-ը available են, GitHub-ում ամեն ինչ գցած է, հենց GitHub-ում էլ սկսել են ուրեմն իրան develop անել, 2010 թվականին է սկսվել, իր առաջին release-ը եղել, այն ժամանակ մի հոգի էր իրանով զբաղվում, ես դաժե այդ մի հոգու հետ mailing list-ով խոսացել ենք եւ այլ, հիմա երևի դանի ոնի դաստուչածը, էլի օգտագործում է Java-ն ու այդ ինչ է անում, այդ շատ հեշտ իրան թողնում է աշխատել իր տակի Lucene-ի հետ, որտեղ իր տակը էլի Lucene-ն է նստած։ Ու քանի որ երկուսն էլ Java-ով գրած ծրագրեր են, իրանք շատ հեշտ իրար հետ ու շատ ցենց հարմար ձևերով խոսում են։ Ինքը standalone server է, որը որ միացնում է առանձին մեքենայի վրա կամ ինչ որ առանձին location-ում կամ թեկուզ ձեր, քանի որ Java-ը ձեր JVM-ի մեջ կարակ իրան ստարտակ, այսինքն նույն ձեր application-ը իր մեջ կարա ունենա Elasticsearch, ոնց ուզում եք։ Օրինակ այնվար Jira-ն, հիմա եթե չեմ սխալվում, որ Jira-ն հանրահայտ բանը, իր մեջ, եթե չեմ սխալվում, հիմիկվա դրությամբ ստարտանում Elasticsearch բուջուրիկ, որը որ չգիտեմ ինչ որ օգտագործողներդ կուրսի եք թե չէ։ Լիքը ծրագրեր այսօրվա դրությամբ իրանց մեջ բուջուր Elasticsearch-ն ստարտալիս։ Հա, embed-ը դալնում լրիվ էլի։ Առանձին իրան ստարտալ փաստորեն այդ դեպքերում պետք չի, էլ ինքը իր մեջ արդեն ունի։ REST API ունի, որը որ բոլորը շատ սիրում ենք ու ամենահեշտ ձևն է ինչ որ այդ ձևի համակարգերի հետ աշխատելու, horizontal լրի full horizontal scaling է տալիս, functionality ճնշող մեծամասնության համար, որոշ functionality համար horizontal scaling չի աշխատում, որովհետև ինչ որ ձևի aggregation-ներ են պետք այդ cluster-ից հետո ստանալու համար։ Availability հարցերը լուծում է, քանի որ horizontal scaling-ա տալիս, կոպիտ ասած, ու շատ հեշտ է օգտագործել։ Այս սլայդը երևի իրական մի քիչ շտապել եմ, այդտեղ չպիտի լիներ, բայց ինչ որ է։ Ուրեմն լավ, ասեմ։ Ռասուր եկանք այդտեղ, ասեմ։ Ուրեմն եթե փորձենք իրան համապատենք MySQL-ի հետ, այնտեղ կա index գաղափար, որը որ կոպիտ ասած էտի MySQL-ի database-ն է,
Index-ի մեջ մենք կարող ունենանք մի քանի type-ի դոկումենտներ կարող ունենանք։ Օրինակ, այս index կարող ալնի, ենթադրենք այս presentation-ը կարա մեր index-ը լինի։ Այս presentation-ը երկու type-ի document կարա մեջ ունենա, մեկը attendee կոչվի, մյուսը presenter կոչվի։ Այո։ Ու այդ document-ները փաստորեն համապատասխանում են մեր row-ներին արդեն, էլի։ Field-երը համապատասխան document-ների field-երը համապատասխում են column-ներին, իսկ քանի որ կոպիտ ասած Elasticsearch ինքը document-based database-ը, Mongo-ի նման, էլի, դա այնտեղ կոպիտ ասած ամեն ինչը JSON ֆորմատով է սեյվվում եւ այլն եւ այլն, ու արդեն field-երը համապատասխան հասկացակ թե ինչա։ Ու մեկ էլ ամբողջ data-ն, որը մենք լցնում ենք Elasticsearch-ի մեջ, ավտոմատիկ index-ա լինում։ Մենք միայն պետքա կառավարենք որոշ դեպքերում, եթե դες ինչ-որ custom տարօրինակ բաներ են պետք, որոշ դեպքերում մենք կարող կառավարենք, թե ոնց է ինքը կոնկրետ ինդեքս լինում, բայց ինքը sense tenants ինդեքսը լինում է ու default stemmer-ը աշխատում է իր վրա, default tokenizer-ը աշխատում է, default filter-ը իր վրա աշխատում է։ Դուք կարող stored filter-ը կա այդտեղ, հա։ Ինչպես stored filter-ը ոչ մի բան չլինի։ Այսինքն կարող configure անեք, որ ոչ մի բան չլինի ինչ որ բանի հետ, բայց by default ինքը ինչ որ default բաներ վրան աշխատացնում։ Ինքը դառնա search չես անելու, էլի ինքը մենակ result-ի մեջ է։ Չէ, դու կարաս իրան որպես բանել get անես։ By default ինքը կոպիտ ասած դաշտերը save-ել է անում, by default։ Բայց դու կարաս անջատես, որ ինքը ընդհանրապես իրան save-ել չանի դաշը։ Մենակ ինդեքսացիա անի։ Իսկ անջատես, որ ինդեքսացիա չանի։ Չէ, չես կարա։ Եթե չեմ սխալվում, չէ։ Այլ շուտ կարաս, ինչի՞ չես կարա։ Stemmer-ը բանը հանում եք վրայից, կոպիտ ասած ու դնում եք, որ ինքը original ֆորմատով իրան save անի։ Բայց մի քիչ անիմաստ է դա։ Հա, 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 կարող ապատեի, բայց քիչ հավանական է։ Կան, ասենք, եթե ունես 5 ֆիլդից ամեն մեկը ասենք 32 բայտ է, default index-ներով ինչքան կդառնա, որտեղ index-ները տեղ են վարածվում, էլի արագին։ Տենց ստատիստիկա չունեմ, sorry։ Բայց ես sense ասեմ, վերջում կոպիտ ասած մեր պրոյեկտների վրա օրինակներ ունեմ, օրինակ այն պրոյեկտ ունենք, մեջը մոտ 40 միլիոն հատ դոկումենտ կա ինդեքսացիա արած, ու դա ուտում է մոտ 100 գիգաբայտ տեղ։ Այդ դոկումենտը on average մի դոկումենտ ունի մոտ 30 դաշտ, այդ 30 դաշտից երևի մոտ 7-8 հատիկը տեքստային են։ Հա, մաթեմատիկա տարա։ Հա։ Հա, նորմալ է։ Ես քանի հատ նոթ ասեցիք։ 10 նորմալ է։ Նորմալ է։ Okay, ուրեմն ինքը distributed համակարգով մենք ասենք, որ ինքը horizontal scaling-ա տալիս մեզ, էլի։ Horizontal scaling-ը ի՞նչ է ժողովուրդ։ Horizontal scaling-ը նշանակում է, որ կոպիտ ասած, եթե ես ունեմ մի հատ server, ես կարամ ավելացնեմ մի հատ էլ ու այդ իմ համակարգը ինչ որ constant գործակցով սկսում է ավելի արագ աշխատել։ Երբ որ ես երրորդն եմ աշխատում, էլի նույն constant գործակցով սկսում է ավելի արագ աշխատել։ Կոպիտ ասած, այդ նշանակում է, եթե օրինակ ինչ, բացի aggregation-ներից, բացի ինչ որ հա կոնկրետ function-ներից, էլի, կոպիտ ասած, եթե համատություն անենք SQL կամ relational բազաների հետ, այս այն բազաների հետ ավելի շուտ ասեմ, որոնք որ ատոմար գործողությունների support ունեն, transaction-ների support ունեն եւ այլն եւ այլն, եթե այդ բազաների հետ համատենք, այնտեղ մենք ենթադրենք, եթե 20 հատ server ունենք, կամ սխալ եմ ասում, եթե մի հատ server ունենք ու ավելացնենք մի հատիկ էլ server, ենթադրենք այդ նոր ավելացած server-ը համարյա նույն performance-ի առավելությունն է տալիս, ինչ մեր ունեցած առաջի server-ը, էլի, բայց եթե ունենք մենք 10 հատիկ server ու ավելացնում ենք 11-րդը, այդ ավելացած 11-րդը շատ փոքր քանակությամբ performance-ի increase է տալիս, այն մեր ցանկացած մնացած եղած node-երի հետ համապատած, էլի, հասկացաք, չէ՞։ Այսինքն ամեն ավելացած նոր մեքենան այդ ձևի բազաներում ավելի ու ավելի փոքր ձեզ առավելություն է սկսում տալ, էլի։ Իսկ horizontal scaling-ի դեպքում դու կոպիտ ասած գծային կախվածություն ունեք hardware-ից, ինչքան շատ hardware, այդքան ավելի արագ։ Դա կոչվում է horizontal scaling։ Ոնց է դա աշխատում։ Ու вообще ոնց է կոպիտ ասած այդ իր cluster-ի setup-ը եւ այլն սարքած, էլի։ Ուրեմն Elasticsearch-ում ամեն Elasticsearch-ի instance-ը, որը դուք միացնում եք, կարող մի մեքենայի վրա որոշ դեպքերում երկու հատ միացնեք, ամեն instance-ը կոչվում է node։ Node-ը այդ առանձին Elasticsearch-ի instance-ը, ինքը usually ինքը տարբեր compare-ի վրա է միացվում։ Ամեն node-ը իր մեջ ունի տվյալների մի քանի հատ կամ մի հատ shard։ At least մի հատիկ պետքա ունենա, որ այդ տվյալները, որ այդ node-ի մեջ իմաստ լինի, էլի։ Per index shard։ Per index, հա, մի վարկյան։
Օրինակ համար պատկերացրեք, ենթադրենք մենք ունենք ինչ-որ տվյալների քանակ, հա, խոսքի սա մեր տվյալների քանակն է, սա մեր տվյալներն են։ Հիմա մենք ստարտ ենք անում երկու հատիկ նոդ։ Այս առաջին նոդը, այս երկրորդ նոդը։ Այս տվյալները, քանի որ մեր մոտ horizontal scaling-ը աշխատում է, էլի, այս տվյալները կիսվում են, այլ դուք եք setup անում, թե ոնց իրենք կիսվեն, կարող եք ոչ թե երկու մասի բաժանել, այլ ենթադրենք 4 մասի բաժանել։ Ու այս տվյալների ամեն կտորը այսենց առանձին, սա կոչվում է shard տվյալների։ Այս shard-երը ավտոմատիկ Elasticsearch-ը կոնֆիգուրա անում, նենց անում, որ ամեն ձեր start արած նոդի վրա մոտ հավասար քանակությամբ տվյալներ լինեն, որպեսզի search-ը աշխատի նույն ձևի կոպիտ ասած արագ կախված ձեր ավելացրած hardware-ի քանակից, էլի։ Սենց է shard-երը գնում են ըստեղ։ Այս հասկանալի է, չէ՞։ Փաստորեն ստացվում, որ ամեն ձեր նոդը մանագալու տվյալների կեսի մեջ է դեպքում, էլի։ Եթե ես վերցնեմ ավելացնեմ 3-րդ ու 4-րդ սերվերները, այս կտորը կգնա 3-րդի վրա, այս կտորը կգնա 4-րդի վրա ավտոմատիկ լրիվ, դուք ոչ մի բան չեք անում։ Հիմա բանի մոմենտը, reliability մոմենտը, այսինքն բացի սրանից, մեզ պետք է այն բանը, որ մենք ունենանք end protection-ը, որ հանկարծ այս սերվերը անջատվի, մեր մոտ ոչ մի տվյալ չկորի։ Դրա պատճառով բացի shard-երի քանակից, երբ որ մենք index-ը սարքում ենք Elasticsearch-ի մեջ, database-ը կոպիտ ասած MySQL-ը, էլ բացի shard-երի քանակից մենք specify ենք անում, թե քանի հատ shard-ի կոպիա ենք ունենք, replica ենք ուզում պահենք մեր cluster-ի մեջ, էլ։ Օրինակ, եթե ես replica-ների քանակը դնեմ 1, այդ կստացվի, որ այս shard-ը իրական պահվում աստեղ, բայց իր replica-ն պահվում է այս server-ի վրա։ Ու սրա replica-ն էլ կպահվի այս server-ի վրա։ Համապատասխանաբար սրանց replica-ներն էլ այստեղ կպահվեն։ Ու կստացվի, որ server-ն էլ մենք անջատենք, մենք բոլոր shard-երը ունենք մյուսի վրա։ Հասկացա՞ք, չէ՞։ Հա, ինքը ավտոմատիկ է օգտագործումա դաժը։ Համսլևից համաստերը նույն մատից կարդալի, որ ավելի արագ է։ Այո։ Օրինակ, համար դեպքա, երբ որ եթե search query-ների շատ մեծ քանակ կա, որ գալիս է դեպի մեզ, մենք կարող ենք ենթադրենք, կարող ապատայի տվյալների քանակը իրական շատ մեծ չի։ Եթե տվյալների քանակը շատ մեծ չի, այդ ժամանակ մեր մոտ շատ shard-եր սարքել անիմաստ է, էլի։ Մենք կարող ենք վերցնենք, սարքենք 4 հատիկ shard կարող ենք սարքենք ու 10 հատ replica կարող ենք օրինակի համար սարքենք, որ պրոստո մեծ cluster-ը լինի, որը որ հենց լանում մեր search request-ները, էլի։ Հա, իրանք eventually consistent են։ Դա ինչա նշանակում, այդ նշանակում է, որ երբ որ մենք ինչ-որ բան write ենք անում Elasticsearch-ի մեջ, ինքը ենթադրենք այս shard-ի մեջ անցնում, որը ստեղ է, ու ինչ որ ժամանակ հետո ինքը populate հալնում այս shard-ի մյուս replica-ի մեջ, էլի։ Հասկացա՞ք։ Հա, հա, option կա, կարող ենք set այս behavior-ը կարա փոխվի, կարա կնենց անենք, որ write-ի գործողությունը չավարտվի, քանի բոլոր տեղերում այդ ձեր write-ը, բոլոր shard-երում, կոպիտ ասած ճիշտ shard-ում ու բոլոր իր replica-ներում, քանի ինքը չի գրվել, կարա կտենց setup անեք, բայց այդ ժամանակ ձեր write-ը բնականաբար դանդաղելու է, որովհետև պետք է շատ server-ներ արդեն սպասեք, որ write-ը լինի։ Նայ, write-ը մոտ complex query-ն է, դալիս, օրինակ համար ուրիշ համակարգյան, որտեղ կա sharding, ինքը եթե օրինակ համար այդ ինչ-որ index-ով ենք համ, ասենք primary key-ով ենք search տալիս, ինքը գիտի կոնկրետ որ shard-ում մանգա ու բոլոր shard-երում search չի տալիս, գնում կոնկրետ տեղից բերում տալիս է։ Այստեղ հիմնականում եթե shard-երը շատանում են, քո query-ն եթե ծանր է, եթե կարողանում է իմանալ թե տվյալը որ shard-ում է, գնա այդ shard-ում query անի։ Չէ, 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 սաղ են գնում։ Ասենք քո node-ը եթե օրինակ համար շատ շատ, հա, ամեն մի node-ը քո բոլոր request-երը պրակտիկորեն ստանալու է։ Հա, հա։ Իրականում ցենց ասեմ, ի տարբերություն MongoDB-ի, որտեղ smart sharding կա ու դուք ինքներդ ղեկավարում եք shard-ին, որը լինի եւ այլ եւ այլն, այստեղ տենց բան չկա, այստեղ shard-ին ինքը ավտոմատիկ ընտրում է ու ինչ որ ձեւ է դոկումենտը ինչ որտեղ տանում լցնում է, էլի։ Այդ արածը, որովհետեւ in theory դու երբեք չպետք կոնկրետ դոկումենտ, դու կոպիտ ասած չպետք իմանաս, թե դու ինչ ես search անում։ Okay, հասկանում եմ, բայց ֆակտը ստացվում load-ի reduction-ը, ինչքան load ավելացնես, չի լինում։ Ինչքան որտեվ որտեվ չէ, որտեվ ռեպլիկաներից մենակ մեկն է աշխատ։ Կոպիտ ասած կամ օրիգինալ shard-ի վրա է search արվում, կամ իր ռեպլիկաներից ինչ որ մեկի վրա։ Կոպիտ ասած եթե դու ռեպլիկայը ուրիշ մեկի վրա։ Այո, հա։ Եթե կոորդինացնեմ նա թեման։ Ինքան կոորդինացնում է այդ ամեն ինչը։ Ինչքան ժամանակ է ինձ մնացել։ Ինչ։ Load balancer-ը։
Ինքը ամեն ինչ իր մեջ անում է, այդ ամեն ինչ ինքն է անում, էլ այս ժողովուրդը որ հարցնում են, խառնում են իրականում ես բոլորիս։ Այդ ամեն ինչ ինքը իր մեջ ժողովուրդ անում է, դուք ոչ մի բան պետք չի անեք, էլի, ընդհանրապես։ Եկեք արագացնենք, որովհետև կարող է չհարցնեմ, էլի։ Այսինքն եթե Slavic-ից կարդալը կոպիտացած չլինի, sorry որ եկա։ Հա։ Դիտյալ ամբողջ enable-ը ասես, որ real ինքը effective է։ Թե ինքը default-ով enable-ը։ Default-ով enable-ը ամեն ինչ։ Հա։ Այս ուրեմն կոչվում է, այս թուլը կոչվում է Elasticsearch Head, այս JavaScript-ով գրած client-ը Elasticsearch-ի, որը շատ հարմար է օգտագործել, բայց ցավոք սրտի վերջի վերսիան Elastic-ը support չի անում։ Հիմա նայեք, օրինակ, սրանք ինդեքսներն են մեր։ Այս ամեն ինդեքսի տակ գրած է, թե քանի գիգաբայտ է ինքը զբաղացնում եւ այլ եւ այլ։ Այս կանաչիկները դրանք մեր shard-երն են։ Այն shard-ը, որի շուրջը sense bold քաշած է, դա հենց original shard-ն է, papa shard-ն է։ Մնացածը իր ռեպլիկաներն են։ Նայեք, խոսքի 0-րդ shard-ը մի հատ shard կա այստեղ, ու ինքը ունի 3 հատ ռեպլիկա։ Հասկացաք, չէ՞։ Դա արածը նրա համար, որովհետև shard-ը շատ search-ի request-ներ են գալիս, ու այդ shard-ը search-ի request-ները բաժանվում են։ Կոպիտ ամեն search-ի request-ը, այս ինդեքսի վրա ամեն search-ի request-ը պետք է աշխատի 0-րդ shard-ի վրա, առաջի shard-ի վրա ու 2-րդ shard-ի վրա։ Այդ 0-րդից ենթադրենք 0-ներից S1-ը կարող է աշխատի, 1-երից S1-ը կարող է աշխատի, 2-ից S1-ը կարող է աշխատի։ Մնացած սերվերները, որոնք ես մատով ցույց չտվեցի, փաստորեն այդ կոնկրետ query-ի աբրաբոտկայի մեջ չեն աշխատելու, ուրիշ query-ներ են այդ ընթացքում աբրաբոտկա անելու, էլի։ Համոզված չեմ, չգիտեմ։ Հիմա ուրեմն փորձենք իրան արագի մեջ կոպիտ ասած աշխատացնենք ու նայենք։ Տակ պապազած փաստով եմ պիտի անեմ, հա, ուրիշ ձև չկա։ Так, ուրեմն նայեք, ես վերցրել եմ, download եմ արել Elasticsearch, extract եմ արել ու պրոստը երկու անգամ եմ իրան extract արել ու public-ի անունը տարբեր եմ դրել, էլի։ Так, հիմա նայեք, ուրեմն ես ինչ եմ անում, վերցնում եմ, ուզում միացնեմ Elasticsearch-ը։ Այս նոր extract արած Elasticsearch-ը ոչ մի բան վրան ձեռք չեմ տվել։ Ուզում իրան միացնեմ։ Այս bat file-ը տեսնում եք, double click եմ անում այս bat file-ի վրա։ Հոպ։ Всё, աշխատեց։ Ահա, այդքան բան։ Պրեզենտացիան ավարտված է, ժողովուրդ։ Так, ուրեմն այդ առաջին node-ը ես միացրեցի։ Հիմա ուզում եմ cluster սարքեմ Elasticsearch-ի։ Լուրջ բան է, cluster-ը բանը եւ այլն։ Չէ, մարդիկ պատմում են MongoDB-ի մեջ, աստված գիտի ոնց պետք է անես, մատիցը թոթ պետք է քաշես, որ միանա եւ այլն եւ այլն։ Դե լավ, հիմա բան մի արա, հա։ Ահա, հիմա cluster-ը ուզում սարքեմ, հոպ, սարքեցի։ Պրոստը երկրորդն էլ միացրեցի։ Իրականում իրանց մոտ ոնց է, իրանք config file ունեն, այդ երկու config file-երի մեջ էլ գրած է, որ cluster name-ը Elasticsearch-ը, by default-ը տենց է մեջը գրած։ Դուք իրական բնականաբար պետքա փոխեք ինչ-որ ձեր բանը պիտի դնեք, բայց երբ որ երկու հատիկ node են միանում ու իրանք կարողանում են իրար multicast-ով detect-ը, multicast-ը շիրակա վիշացել լինի broadcast packet-ն IP-ով, ով որ չգիտի, multicast-ով, որ եթե կարող են իրանք իրար տենան, բնականաբար եթե նույն comp-ի վրա են, կարան իրանք իրար տենան, ու նույն cluster name ունեն, իրանք ավտոմատիկ իրար գտնում են, իրար հետ բարև բարելուս, արի իրար հետ լինենք եւ այլն էլ։ Ահա, փաստորեն cluster-ը սարքեցինք։ Հիմա եկեք մի քիչ իզվրաշատ լինենք։ Չէ, պետք է։ Ոչինչ։ Так, հիմա ուրեմն եկեք բան անենք։ Եկեք ինչ որ բան անենք իրա հետ։ Ուրեմն ինչ որ բան ասելով ինչ ենք հասկանում, ուզում ենք կոպիտ ասած ինչ որ դոկումենտներ ինդեքսացիա անենք, ինչ որ դոկումենտներ կարողանանք select անենք եւ այլն եւ այլն։ Ուրեմն հարմար Elasticsearch-ի client-ը այդ head-ն է, բայց վերջի վերսիայի վրա ինքը չի աշխատում, ոչ ոք պրոստը վերջի վերսիան է, դրա համար մի քիչ անհարմար client կդնեմ։ Elasticsearch-ը plugin-ների support ունի, որոնք որ ավտոմատիկ GitHub-ից install են ըլնում։ Ու մենք հիմա plugin կդնենք, իրանց default ինքը արդեն վճարովի է այդ plugin-ը, administration-ի plugin-ը կդնենք, որը կոչվում Marvel։ Հա, դա փողովը։ Այսօր development-ի համար ու development environment-ը մենք ունենք վճարը, բայց production user փողովը։ Ես մի հեքեն եկեք իրանց անջատենք։ Չէ։ Դե JSON-ը միշտ կոնկրետ ինչ-որ սպեսիֆիկ մետադատա ֆիլտերով բանով, հա։ Ոնց կոնֆիգուրացիա անես, ինչ ուզես, ինքը response-ի մեջ կտա քեզ։ Ինչ որ կոդ գրելու, կոնֆիգով 10 response-ը define-ես response-ը։ Ահա, ֆիլտերը։ Չէ, դու response-ի ֆիլտերը define-ես անում query անելու ժամանակ։ Հա, չէ, դի հասկանում եմ, բայց ձև էլի, ասենք response-ը չլինի, ասենք դա query-ի ֆիլտերի control-ը ներ կամ։ Այն էլա JSON-ը։ Սովորում օտո այդ process-ը JSON-ը։ Դե ասում եմ, ի դաշլոգներ ես, էլի։
չհասկացա էլի։ Request-ը JSON-ն ամ դա ասած որ ֆիլդերը քեզ հետ տա։ Բայց միջև է 15-ը կարողանի մեզքի դոկումենտերի առը, միջև է դու ինչ բաներ ունի, ասենք վերեդիքը։ Դու մաս ճանաչում ես, որպես հարթավի high level API իրանով դնես, դրա համար ասենք։ Դե ասենք մենք problem-ի չեն, problem-ից դուրս ենք, query-ների շու ֆորմատով են դնում ասենք։ Չեն կարող փոխենք իրան, հետո սովորաբար փոխեցինք այնտեղ problem-ներ ուրիշ ֆորմատի եւս ֆոնսա։ Իր դեմից սովորաբար ինչ որ բան ապրում։ Դեռ custom response writer գրեցի ու կոկնոյի դրսում։ Համոզվածը իր դեմից էլ ֆորմատի դնես վերջնական API-ի համար, որ Okay, ժողովուրդ, ուրեմն ես այդ plugin-ը install արեցի, cluster-ը restart արեցի ու մտա այդ plugin-ի մեջ։ Այս իրանց official admin կենը, որը որ իրանք փողով վաճառում են, եթե չեմ սխալվում, ինչ-որ $500-ից է սկսում տարեկան։ Так, հիմա ուրեմն այս admin-ի մեջ մտնում ենք այսինքն, որտեղ որ մենք կարող ենք custom copy-ը ասած query-ներ գրենք Elasticsearch-ին, իրականում այս syntax-ից մի վախեցեք, այս syntax-ը շատ պարզ բան է, պրոստը ստեղ չգիտեմ, նախորդ քուքից կարդում կարդացել է երևի, մի վերկեն։ Հեսա փորձեմ։ Հա։ Նույն կիբանան է, իհարկե։ Ահա, տակ։ Ուրեմն եկեք, ուրեմն սկսենք բանել։ Սկսենք նրանց, որ սարքենք կոպիտ ասած MySQL-ական բազա, բայց որը որ Elastic-ում կոչվում է index։ Այդ է այս query-ով ենք անում, այս query-ն աշխատացնում ենք։ Ու ինքը ստեղ է կողքից ասում է, որ true եղավ ամեն ինչ։ Հիմա ուրեմն մի քիչ ավելին որն է, պրոստը մեջը document-ներ լցնենք։ Այս երկու հատիկ ուրեմն post query-ն ենք աշխատացնում։ Այս post query-ները точно նույն ձևի ոնց ստեղ գրած են, կարող եք CUR-ով աշխատացնել ու բնականաբար բոլոր HTTP client-ներով, էլի։ Այս առաջինը աշխատեց։ Այս էլ երկրորդը։ Մենք երկու հատիկ presenter ավելացրեցինք մեր index-ի մեջ։ Երկու հատիկ, չէ, մի հատիկ attendee, մի հատիկ presenter։ Փաստորեն երկու տիպ սարքեցինք index-ի մեջ, մեկը attendee-ա, մյուսը presenter-ա։ Հա։ Ու հիմա ուզում ենք կոպիտ ասած search անենք։ Ուզում ենք սկզբից presentation-ի մեջի բոլոր մարդկանց search անենք։ Այստեղ այս match-ը query type-ա կոպիտ ասած էլաստիկական, որը բոլոր document-ներին match-ը անում։ Ահա, հիմա այստեղ արդեն zoom out-ը պիտի ելնենք։ Հեսա։ Այստեղ կոպիտ ասած այս սկզբից ուրեմն presenter-ին բերեց, հետո attendee-ին բերեց։ Այս երկրորդը արդեն որ աշխատացնենք։ Երկրորդ որ աշխատացնենք, արդեն կոնկրետ մի հոտիկ տողը տես վերադարձնում, էլի։ Օկեյ։ Փաստորեն ինքը շատ հեշտ է իրականում օգտագործում։ Ինքը կոպիտաս տուպոյ ձևի է իրան օգտագործում, էլի, դալշին եկու դա։ Հայփերի քանակը կարա շարժատրել, եթե հայփերը ֆիքս քանակ է, ոնց թեյբլներ։ Չէ, կարա, բեսամտ շատ կարա լինի հայփերի քանակներ ու ավելին ասեմ, կոնկրետ տայփի մեջ դուք restrict-ի չեք, որ դոկումենտների ֆիլդերի սեթը նույն ձևի պայք։ Դուք կարա փոփոխեք դոկումենտների ֆիլդերի ցուցակը կոնկրետ տայփի մեջ, ոնց ուզեք, էլի։ Type-երի քանակն էլ է, հա, լիքը կարաս type-եր սարքես։ Okay, pastor-ն էս NoSQL բազա է, ու այդ hash-ը, ու շատ hash-ը իրան օգտագործել, էլի։ Okay, հիմա ուրեմն մի քիչ ավելի մանրամասն խոսանք նրա մասին, թե cluster-ները Elastic-ի ոնց են աշխատում, հա։ Մենք մոտ օրինական շատ լուրջ խնդիր կա սրա հետ կապված։ Elasticsearch-ը երբ որ աշխատում է, ինքը կոնկրետ մի հատիկ master node կա, որը հիմնական գլխավոր dispatcher-ն է ամբողջ Elasticsearch-ի cluster-ի, էլի։ Կարող ասեք, որ կոպիտ ասած, դա մի քիչ bottleneck-ով մոմենտ է, ինչի որովհետև ինքը պապան է cluster-ը, ինքը գիտի բոլոր node-երը ինչով են զբաղվում, ինքը հիմնական routing-ն է անում մնացած node-երի միջև։ Չէ, ինքը իր ներքին զրթուզի build-ով աշխատում է։ Ահա, հիմա ուրեմն բանը ունի ինչա։ Ոնց են դենց արել, որ այդ մոմենտն էլ լինի redundant։ Սարքել են հնարավորություն select անել, թե master reliable node-երը որոնք են։ Master reliable by default բոլոր node-երը master reliable են։ Eligible ավելի շուտ, տենց ոնց որ դա կարդացվում։ Եթե հանկարծ master node-ի հետ ինչ-որ բան են չեղավ, ֆոտո ջարդեց, մեռավ, տարակեց եւ այլն եւ այլն, ցանկացած մնացած master reliable node-երից մեկը դառնում է նոր master, էլի։ Այստեղ ուրեմն մի հատ մուխանած մոմենտ կա։
ի՞նչ է կատարվում, եթե օրինակի համար մենք ունենք 4 հատիկ նոդ կամ 5 հատիկ նոդ, ենթադրենք սա master է, չէ՞, ու այս հենց մեր կապը խզվում է ու այս master-ը տրակում է, հասկացաք, չէ՞, ասում որ մեր մոտիկ այս նոդերը, այս նոդերը իրար չեն տեսնում, այս նոդերը իրար մեջ խոսում են, պայմանավորվում ախպեր ինչ ունենք, ինչ ունենք, արի քել դու master դառնի, այս մեկը master է դառնում, այս նոդերն էլ իրար հետ են տես նույն ձևի բազարանում ու այս մեկն է master դառնում, այս application-ի front-end server-ները ենթադրենք այստեղ front-end server-ներ ունենք, այս front-end server-ը սրան է կպած, այս front-end server-ը սրանց է կպած, սա ամեն ինչը նորմալ աշխատում է evaluation-ը, պրոստը դա արդեն ստացվում անից որ տվյալների կեսը ստեյ ալացվում, կեսը ստեյ ալացվում, իրանք էլ երբեք իրար հետ չեն աշխատելու, էլ ուրեմն դրա պատճառով ուշադրույր եղեք բեսամտ, որտեվ այս cluster-ները մեծ քանակությամբ նոդերը սարքել, մեծ քանակությամբ չէ, բաբշե սարքեք այնց cluster-ները, որ որպեսզի cluster-ը սարքվի, ինքը կակ մինիմում կեսին հնարավոր նոդերի access ունենա, էլի, այսինքն իրականում այս 5 հատանոց նոդերի նոդերից բաղկացած cluster-ը հնարավորություն ունեն մենակ 2 հատիկ նոդի failure-ը, էլի, եթե 3 հատ նոդ failure եղավ, այս cluster-ը պետքա կանգնի, էլի, որովհետև անհայտ է, թե այն մնացած 2 հատ նոդերը, 3 հատ նոդերը ինչ են անում, կարող է իրանք այնտեղ առանձին իրանք համար տուսովկա են սարքել ու տվյալ են առնում ծախում, էլի, հա, չէ, չէ, ինքը պրոստը routing-ը անում։ Ինքը կոնֆիգուրացիա տալիս պրոստը։ Կոպիտ, ինքը պրոստը որոշում է որոշ բաներ, ով պետք է անի, ինչ պետք է անի։ Դու որ client-ով կփնում ես իրան, այդ master-ը IP-ն ես տալիս, չէ՞։ Չէ, անպայման չի, ցանկացած նոդի IP-ը ես տալիս։ Ցանկացած նոդի, օքեյ, ինքը discount ինքը իմանում է ովքեր ուրիշ կան ու։ Հա, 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 հա։ Օքեյ, ես դի Չէ, ինքը չի որոշում։ Ինքը պրոստը cluster-ի setup-ն է իր մեջ բախում, ասենք ասենք, էլի։ Ինքը ամեն էլաստիկի նոդը մնացած բոլոր նոդերից կուրսի է ու ամեն էլաստիկի նոդը հնարավորություն ունի իր մեջ անի routing։ Իսկ այդ դեպքում ինչի՞ է setup-ը ամենտեղ չի բանալու ձեր replication-ը։ Երևի ինչ-որ բանի համար երևի իրանց ինչ-որ master-ը բեր։ Այլ եթե այսինքն master-ը Այս մեր application-ներն են, որոնք որ աշխատում են էլաստիկի հետ։ Հեսա կասեմ։ Ուրեմն discovery տարբերակներ, discovery-ն էտ էնա, թե ոնց են Elasticsearch-ի նոդերը իրար գտնում։ Unicast discovery-ն էնա, որ դուք կոպիտ ասած ամեն նոդի մեջ գրում եք, թե մնացած նոդերը որոնք են ու որ IP-ների վրա ինքը պետք է մնացած իր զույգերին մանգա, սա production-ի համար desired բանն է, behavior-ն է, որովհետև ինքը էլ շիրակավիշած լինի պակետներ չի ուղարկում, որ մնացած նոդերին գտնի եւալը։ Ու multicast-ը դա է նա, որ ինքը շիրակավիշած լինի պակետները ուղարկում, նայում է, թե որտեղ են իր մնացած նոդերը, էլի։ Սա production-ի համար խորը չի տրվում, բայց development-ի համար կարող է արխային օգտագործեք, էլի։ Այս մնացած 3-ը ուրեմն տարբեր cloud service-ներում հատուկ տարբեր cloud service-ների համար հատուկ գրած discovery մեխանիզմներն են, որոնք որ աշխատում են ենթադրենք Amazon-ի EC2-ի համար։ Ինչ? Այո, դրա համար հատուկ ինչ-որ բան են գրել, էլի։ Օկեյ, հիմա ուրեմն ես հարցին, թե ինչի եմ եստեղ այս front-end server-ից 2 հատիկ գիծ նկարել դեպի Elasticsearch-ի նոդեր։ Ուրեմն Elasticsearch-ի cluster-ն մի քանի ձև կա միանալու։ Առաջինը այդ մեր սիրելի REST API-ն է, որը որ իրականում ամենադանդաղ տարբերակն է իր հետ աշխատելու համար, որտեղ ինչի՞, որտեղ HTTP պրոտոկոլը ինքն իրանով արդեն լիքը overhead-ա գեներացնում, էլի, մեր համագործակցության համար Elasticsearch-ի cluster-ի հետ։ Դրանից բացի, երբ որ մենք REST API-ով ենք իր հետ խոսում, ենթադրենք պատկերացնենք ես այս node-ի հետ REST API-ով խոսում եմ։ Կարող որոշեմ, որ այս node-ը այդ node-ն է, որով իմ application-ը աշխատում է ամբողջ cluster-ի հետ։ Սա ասում է, որ այս node-ի վրա ավելորդ routing-ի ու forwarding-ի գործը բացվում, էլի։ Որը որ կարող չբացվեր principle, էլի։ Ես REST API-ով ստեղ դիմում եմ անում, այս node-ը որոշում է, որ այդ հարցումը այս node-ը պետք է անի ու փաստորեն ինքը proxy-ի ասկասում իմ համար հանդիսանալ, էլի, այն մյուս node-ին հասնելու համար։ Հա, մի քիչ ավելի դանդաղ կլինի։ Կոպիտ ասած load-ի դեպքում է այդ ամեն ինչը սկսում երևալ, եթե քո մոտ 10 հատ հարցում արոպեյում, չես զգա ոչի բան, բայց եթե քո մոտ 10,000 հարցում արոպեյում, կարող ես սկսես զգալ, էլի։ Ուրեմ երկրորդը native protocol ունի, որով որ այդ node-երը իրանք իրար մեջ են խոսում։ Եթե մենք native protocol-ով այդ node-ի հետ խոսանք, դու մենք HTTP overhead-ից կազատվենք, բայց այդ բանի մոմենտը, որ node-ը forward-ը անում մեր request-ները իրական տեղերին, որոնք որ այդ
request-ները abrabotkային անում։ Այդ մոմենտը մնում է։ Ամենակայֆը ինչ է, հատկապես եթե մենք Java client ունենք, Java application ունենք, որը Elasticsearch-ի client է, մենք այդ Java application-ի մեջ ինչ կարող ենք անել։ Մենք այդ Java application-ի մեջ start կարող ենք տանք Elasticsearch-ի node, որին ասենք, որ դու ոչ մի տվյալ commit մի պահի, ու դու master reliable չես, ու այդ node-ը մնացած cluster-ի բոլոր node-երից արդեն կուրսի կլինի։ Ու մենք փաստորեն այդ մեր մոտ եղած node-ին պետք է կարող ասենք ցանկացած պահի search արա այսինչ այսինչը, ինքը կիմանա, որ խոսքի այս երկուսը զբաղված են, այս մեր մոտ է, էլի։ Բայց այս 3-ը ենթադրենք ազատեն, ու այս 3-ին կուղարկի այդ մեր հարցումը, էլի։ Սա ամենաէֆեկտիվ աշխատելու ձևն է, էլի, իրancs։ Так, ուրեմն вообще ոնց ենք իրան օգտագործում, էլի։ Start ենք անում իրան, ինչ որ տվյալ ենք մեջը լցնում, query ենք անում, մի քիչ ենք տվյալ լցնում, նորից ենք query անում, էլի։ Իրականում ես մի քիչ հեշտ է հնչում, բայց մեխանիզմները տվյալ լցնելու լիքը տարբերվում են տարբեր բաների համար ու ժամանակին, օրինակի համար, ինչքան է մնացել։ Okay։ Ու ժամանակին օրինակի համար Elasticsearch River կոչվող մի հատ հարմարանք կար, որը որ Elasticsearch-ի մեջի մեխանիզմ էր, ու Elasticsearch-ը start տալուց դու կարող ես այդ river-ը միացնել, կպցնել Elasticsearch-ը MongoDB-ի հետ, օրինակի համար, ինքը ավտոմատիկ MongoDB-ին կպնում էր մեջի ցանկացած նոր տվյալ քաշում գցում էր մեջը։ Արդեն ինքը deprecated է, ինչի՞, որովհետև իրանք ասին, որ գիտեք ինչ, այդ ձեր river-ները, որոնք որ դուք գրում եք third party developer-ներով, շատ վատ են աշխատում ու դրանց պատճառով մեր ամբողջ cluster-ները հաճախ բանն ոչ stable են լինում, դրա պատճառով իրանք իրան deprecate են արել ու դրա համար ստիպված հիմա մենք բոլորս դրսից ինչ որ մեխանիզմներ են գրում, որոնք որ սինխրոնայզ են անում մեր իրական բազաները Elasticsearch-ի բազայի հետ։ Հա, ու կարքին գեմարոյ է դա, ու ասեմ ձեզ բոլորիդ, էլի ժողովուրդ, եթե դուք իրան օգտագործում եք, թույնը ամեն ինչը кайֆա, բայց մի օգտագործեք իրան որպես ձեր հիմնական data storage ինչ որ բաների համար։ Միշտ են տվյալները, որոնք որ լցնում եք Elasticsearch, հաշվի առեք, որ իրան կարող է վաղը տրակեն, կորեն եւ այլն եւ այլն։ Միշտ ունեցեք մեխանիզմ, որով դուք կարող եք տվյալները Elasticsearch-ի մեջի rebuild անեք ձեր actual data source-ից, էլի։ Ու ես ուրեմն ինքը ինչ այստեղ արդեն ես քանի որ 5 րոպե եմ մնացել, պիտի արագացնեմ։ Ուրեմն ինքը երկու հատիկ search անելու մեխանիզմ իր մեջ ունի, մեկը կոչվում է queries, մյուսը կոչվում է filters։ Queries-ը ավելի user friendly բան է, ինքը ավելի դանդաղ աշխատող բան է, ու ինքը տալիս է relevancy scoring-ա տալիս ես։ Filter-ը մենակ ես չէ, հա չէ հարցին է պատասխանում, այսինքն այս տողը պետք է include արվի result-ի մեջ, թե չպետք է include արվի result-ի մեջ, ու ինքը relevancy scoring չի տալիս ու cacheable է ինքը։ Բոլոր դեպքերում, եթե կարում ենք, մենք filter-ներ ենք օգտագործում։ Օրինակի համար բառով search անելու համ query կա, համ filter կա։ Filter-ը օրինակի համար stemming չի անում, tokenizing չի անում, filtering չի անում իրա։ Իսկ query-ն այդ ամեն ինչ անում ու relevancy scoring-ը անում, էլի։ Պետքա պրոստը իմանաք, թե որ դեպքում որը պետք է օգտագործեք, էլի։ Այստեղ արդեն մանրամասն խորացած է, թե ինչ օրինակի համար query-ներ կան եւ այլն ու ինչ filter-ներ կան, էլի։ Այս slide-ը աչքի skip ենք անում, որովհետեւ չենք հասցնում։ Performance-ի հետ կապված։ Performance-ի հետ կապված, ուրեմն բախտս բերել է այնց hardware-ը, որ ես կյանքումս չեմ ունեցել իր այդ performance-ի խնդիր։ Պրոստը ինչի՞ չեմ ունեցել, որովհետեւ իմ մոտ ընդամենը 100 gig տվյալ է, ինչպես ասացի, 40 միլիոն տող է, ու իմ cluster-ը ուրեմն 4 հատիկ server են, որոնցից ամեն մեկը 24 core-անի գազան է, էլի։ Բնականաբար performance-ի ոչ մի խնդիր չեր լինի։ Պրոստը բանի համար ասեմ, որ իմ մոտ այդ 40 միլիոնի մեջ 100 գիգաբայթ տվյալի մեջ ինքը մանա գալիս ֆազի մաչինգով, այսինքն տարասխալների մաչինգով, up to 2 տարասխալ մի բարի մեջ մանա գալիս 40-ից 70 միլիվարկյանում ամեն հարցում է, էլի։ Ինչը իրականում իմ կարծիքով շատ լավ արդյունք է։ Իրականում այդ ֆազի մաչինգները տարասխալների ամենադանդաղ տարասխալները ու wildcard-երը ամենադանդաղ query-ներն են։ Եթե այս տարասխալները հանեմ, ինքը 9-8 միլիվարկյան է լինելու, էլի։ Իսկ ինքը բառը Levenshtein distance-ը բառը։ Այդ Levenshtein distance-ը տարասխալներն են, էլի։ Հա, ինքը դրանով է աշխատում։ Так, ուրեմն ոնց հալում, որ ինքը տենց արագ է աշխատում։ Ինքը չի օգտագործում հասարակ between index-ներ իր մեջ, էլի։ Ինքը իր մեջ dictionary-ի է օգտագործում։ Այսինքն դուք ցանկացած բան, երբ որ submit եք անում Elasticsearch-ի մեջ, ինքը այդ stemming, tokenizing ու filtering-ը անում իր վրա, որոշում է թե ինչ distinct բառեր իր մեջ կան։ Այդ distinct բառերը առանձին շարում է ու ամեն այդ բառը կոպիտես հանում է այդ distinct բառերը մի հատ առանձին տեղ աշարում։ Ու այդ առանձին տեղի մեջ ամեն այդ distinct բառի առաջը գրում է թե որ դոկումենտների մեջ այդ distinct բառը կա, էլի։ Դրա պատճառով ինքը ահավոր արագ է աշխատում։ Էս լուսենն է անում տակից, այո։ Դրա պատճառով ինքը ահավոր արագ է աշխատում համապատած մեր հասարակ traditional B-tree index-ների հետ, էլի։ Ուրեմն memory usage-ի հետ կապված ուրեմն։ Քանի որ ինքը Java-ով գրած ծրագիր է,
հիմնական concern-ը performance-ի ու memory-ի հետ կապված, որ մենք պետք է իր հետ լուծենք, դա որ մենք garbage collection-ի time-ը իր maximal պետք է պակասացնենք։ Ինչ ենք անում պակասացնելու համար։ Օրինակ, համար տալիս ենք իրան, այն չգիտեմ, ովքեր որ Java գիտեն, իրան գիտեն, որ Java-ն heap-ի minimal ու maximal size-եր ունի։ Ու ինքը կամած minimal-ից ազում աճում է maximal, ու այդ ընթացքում այնտեղ garbage collection-ներ են լինում եւ այլն։ Որպեսզի garbage collection-ի ժամանակը մեր մոտ քիչ լինի, մեր minimum maximum size-ը միշտ դեր GVM-ի տալիս ենք մի հատ fixed-ված տիպ, որ ինքը երբեք չփոխվի։ Ինքը պրոստը միանում է օրինակ այն մեր մոտ, ու 2 GB միանգամից memory-ի ուտում։ Ինքը երբեք չի ուտում 2 GB-ից ավել, ու երբեք չի ուտում 2 GB-ից պակաս։ Առավելությունն այն է, որ ինքը երբեք չի փորձում հասկանալ, թե ինչքան memory-ի ես պետքա ուտեմ, էլի։ Դրանից բացի, իրան շատ RAM պետք չի տալ, ինչի՞, որովհետև երբ որ մենք Java application-ին շատ RAM ենք տալիս, ինքը սկսում է stop the world pause-աներ տալ ու կարող է պատահի ժամանակ առ ժամանակ ձեր application-ը խոսքի կես վայրկյան կախվի։ Խոսքի օրինակ որ 32 GB-ից ավել։ Ինչ։ Հա, այդ կոմպյուտերը 4 GB, 8 GB, 16 GB դա շատ չի, էլի, 32 GB-ն է շատ, էլի, նկատի ունեցեք, էլի։ Ու դե բնականաբար swapping չպետք է լինի, էլի, եթե swapping-ա ձեր մոտ սերվերի վրա գնում որտեղ որ database-ը աշխատում, այդ խոսքի այդ ուժը նիկամն է, էլի։ Okay, ուրեմն, պրոստը տենց տարբեր ինչ-որ cool feature-ների մասին, թե որոնք որ ինքը ունի։ Ինքը օրինակի համար լինելով տեն decentralized cluster, ինքը ունի online backup-ի հնարավորություն, բայց շատ իզվրաշոն online backup-ի հնարավորությունը։ Ուրեմն, որը online backup անեք իրա, ինչ պետք է անեք։ Պետք է վերցնեք մի հատ network file system վերցնեք, ու այդ network file system-ը mount անեք բոլոր իրա node-երի վրա։ Նույն folder-ը էլի կոպիտ ասած։ Հետո երբ որ իրան տալիս եք հրաման, որ ինքը backup անի, ինքը randomly կամ ոչ randomly, որը որ ազատ է, node-երը ընտրում, որոնք որ backup պետք է անեն ամեն shard-ի համար, էլի։ Ու ամեն shard-ը առանձին-առանձին այդ node-երը սկսում են գրել այդ ձեր ընդհանուր network file system-ի մեջ, էլի։ Իտոգում դուք ընդեղ ունենում եք backup։ Դրանից բացի էս ինքը incremental backup-ների support ունի։ Պրծավ։ Երկեն։ Էս պետք չի, էս Marvel-ի screenshot-ը տեսել եք։ Էս էլ կարաք մոտենակ հարցնեք։ Հարցերը մոտենակ հարցնեք, օքեյ։ Մերսի։ Այդքան բան։ Մեկը որպեսզի դու ունենաս կոպիտ ասած դրես ինչի՞։ Բայց պատճառը